դառնելով Իտալիայում պալատական արվեստը, բալետը իր կախարդանքով 100 տարի առաջ մուտք գործեց Հայաստան։ Հաջող մայրաքաղաքային կոչվող այս պարավոճը ի զարմանս շատերի սկիզբ է առել հենց հայրաքաղաքում, Գյումրիում, միահյուսված օպերայի հետ։ 1924 թվականին, ուղիղ 100 տարի առաջ, Գյումրիում բեմադրվեց Գունոյի Ֆաուստ օպերայի այդ Վալպուրգյան գիշեր հատվածը։ Դուք գիտեք, որ օպերային ցանկացած ստեղծագործության մեջ ներհյուսված է բալետը, դրանք գիրգնդխառն են զարգանում, և ահա հունիսի 17-ին, երբ որ Գյումրիում բեմադրվեց այդ բալետը, սա մասնագետները, ի մասնավորի Արդի Հայ բալետի լավագույն ուսումնասիրողներից Արձվի Բաղչինյանը, մենք ևս միասին մտածեցինք, որ սա կարելի հենց ու պետք է նշել որպես արևելյան իրականության մեջ հայկական բալետի ծննդյան օր։ Արվեստի այս ճյուղին շունչ տված Գյումրիում այսօր էլ շարունակում են պահպանել ու զարգացնել բալետը Գյումրու Վարդուհի արվեստի դպրոցում։ Սկսած 5 տարեկանից ծանրերն ընդունվում ու սովորում են բալետի ամեն մի շարժում, ճկունություն ու գեղեցկությունը համադրելով յուրաքանչյուրը կերտում է անհատական կերպար։ Ես առաջին հերթին չէի ուզում գնալ բար, բայց հետո արդեն սկսեցի բարը սիրել։ Բարը ես հետակայում որոշեմ դառնամ բարի ուսուցչուհի։ Ինձ համար բարդը առաջին հերթին, որ գնացել եմ, այդ ժամանակ էր բարդ, բայց հետո կամաց-կամաց սկսեցի սովորել։ Արդեն 5 տարի է, ինչ հաճախում եմ բալետի։ Բալետը ինձ ոչ միայն տվել է հենց այդ բարի բարը, որ ես սիրել եմ, տվել է ինձ ավելի կազմակերպված լինել, ավելի պարտաճանաչ լինել, սիրով եմ հաճախում, եղել են դեպքեր, երբ արդեն ասել եմ չեմ ուզում էլ հաճախեմ, բայց հետո զգացել եմ, որ էլի ինձ պետք է, էլի ես սիրում եմ, մինչև վերջ պիտի գնամ։ Գյումրվա բալետի ավանդույթներին հավատարիմ Գալիա Մատնիշյանը 5 տասնամյակ շարունակ, նույնիսկ ավերիչ երկրաշարժին հաջորդած տարիներին, դասական պարը փոխանցում էր սերունդներին։ Մատնիշյանի աշակերտներից է նաև Աիդա Սուվարյանը։ Վերջինս արվեստի դպրոցում դասական պարի ավանդույթները փոխանցում է երիտասարդներին, նպատակ ունենալով նրանցից ստանալ բալետի պրոֆեսիոնալ պարուհիներ։ Երբ նա քայլում էր քաղաքում, կարծես բալետն է շնչում, նրա անվան հետ կարող ենք մենք կապել բալետի պատմությունը Գյումրի քաղաքում։ Ցավոք նրա մահից հետո մեզ ինձ թվում էր, թե բալետը կանգ կառնի քաղաքում։ Բայց բալետը ապրեց, շնորհիվ Նիվրիալների։ Արվեստաշունչ այս քաղաքում 1923-ից 1926 թվականներին գործել է օպերա օպերետային թատրոն, որտեղ հանդես են եկել Շարատալյանը, Հայկանուշ Դանիելյանը, Ալեքսանդր Մելիքփաշայևը, Լևոն Իսեցկին, նշանավոր այլ արտիստներ։ Հենց հայերենով բեմադրվել են Բիզեի Կարմեն, Գունոյի Ֆաուստ օպերաները, Կալմանի Սիլվա օպերետը, մանկական շատ օպերաներ։ Արվեստի այս ուղերը միահյուսվելով նպաստել են ինչպես արվեստի զարգացմանը, այնպես էլ Գյումրու նուրբ ու կոլորիտային դիմագիծ ունենալուն։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։